Բարև ձեզ սիրելի հանրային լսողներ, ես Հակոբ Մակտիսն եմ, ես այսօր ուրախ եմ հյուրընկալվելու Հայաստանի հանրային ռադիոյի հաջողության նոտա ծրագրի շրջանակներում եւ ծրագրին հեղինակն է եւ մեր սիրելի հաղորդավար Տիգրան Հարությունյանը։ Ողջույն Տիգրան ջան։ Շատ լավ ստացվեց, բրավո ես կասեի։ Բարի օր, ողջույն։ Բարի գալուստ Թաներ ռադիոյի ուղիղ եթերի տաղավար, հաջողության նոտայի հերթականն է ուղիղ եթերում։ Եվ այսօրվա իմ հյուրը հայրենադարձ, ինչպես արդեն այսպես ակցենտից նաև հասկացան ունկնդիրները, Հալեպում ծնված մեծացած Հակոբ Մակդիսն է։ Իմ այսօրվա հյուրը նա դասախոսել է Հալեպի համալսարանում, իսկ այստեղ Հայաստանում 2016-ից տեղափոխվելուց հետո, ուսումը շարունակելուց հետո նաև հասցրել է հիմնել իր սեփական ուսումնական կենտրոնը, որի մասին մենք դեռ կխոսենք։ Իսկ մինչ այդ Հակոբ, խնդրեմ, որպեսզի մի փոքր պատմեք ձեր հետաքրքիր ազգանունի մասին Մակդիս։ Ահա, Մակդիս ակնկալում սա կրճատ տարբերակն է, որ ազգանունի։ Այո, Մակդիս եկել է ճիշտ ասած մքսյան ազգանունից, որը ասենք ցեղասպանությունից հետո մենք տեղափոխվել ենք Ուրֆայից, այսինքն արմատներով Ուրֆայից ենք, եւ տեղափոխվել ենք Հալեբ քաղաք։ Իմ բաբիկս եղել է Երուսաղեմ, ասենք որ գնաց այդ մարտը, որ Երուսաղեմ գնա, ուրեմն իրեն ասում են էսի մքսի, քանի այնտեղ Երուսաղեմի այդ արաբական այդ անունը մքսի, այսինքն գնացել է իր ուխտը կատարած է։ Ու այսպես բաբիկս եղել է Մուսա, այսինքն Մուսա մքսի եւ այսպես մի հատ ազգանուն ստեղծվեց Մակդիս, բայց եթե խոսենք արմատներով Ուրֆայից, մենք Մակդիս չենք եղել, մենք եղել ենք Դեր Վարդանյան, Դեր հիմա չենք հիշում, քանի որ 2-3 տատիկներից, այսինքն բաբիկներից առաջ դե ցեղասպանության ժամանակ շատ բաներ փոխվել է, բայց մինչև հասել ենք Մակդիս ազգանունը, որ առանց յանի այստեղ չեն զարմանում։ Ճիշտ ասած ոչ թե միան զարմանում են, այլ միշտ սխալ են գրում, մինչև հիմա առայն ռադիոյում սխալ գրել են ազգանունը։ Ինչ են գրել։ Գրել են Մակդիս, այսինքն գյով, դյով եւ այլն, ինքը օդար ազգանուն է մի քիչ։ Դե ընդհանրապես գիտեք ինչ, Սպիրկում ինքը կա ազգանուններ, որ շատ փոխվել են, այսինքն կա Հադադ, կա Մակդիս, կա այլ ազգանուններ, որ ցեղասպանությունից հետո որ մեր բաբիկները ասենք դուրս եկան այդ մեր արևմտահայ Հայաստանից ու ընդհանրապես ստիպված եղան փոխելու դե գախված իրավիճակից, ինչ է իրավիճակը։ Մենք բազմաթիվ իհարկե հայրենադարձներ ենք հյուրընկալել մեր ծրագրի շրջանակներում, բայց այսպեսի ազգանունը քեզ չի հանդիպել Մակդիս, այսպես ճիշտ արտաբերենք։ Ինչ կասի մեզ արմատներով Ուրֆայից սիրեմ ծնված, Հալեպում ծնված մեծացած Հակոբ Մակդիսը ինչ կպատմի ծննդավայրի մասին, իր ընտանիքի մասին։ Ճիշտ ասած, ես շատ ուրախ եմ առաջին հերթին, որ շատ առաջին բաներ պիտի խոսեմ այս արիթից եւ պիտի օգտվեմ արիթից, ճիշտ ասած, գիզվելու մեր ռադիո լսողների հետ։ Ինչպես նշեցի, արմատներով Ուրֆայից, պապաս Սիրիա հայ, իմ մամաս արմատներով Լիբանանից, այսինքն Լիբանահայ եւ Սիրիա հայ, այսպես կոմպլեկտ եւ ծնված եմ Հալեպում, այսինքն ես կարող եմ ասել, որ մենք ամառը գնում ենք Լիբանան, ես ձմեռը ապրում եմ Սիրիա, այսպես, այսինքն անցկացնում ենք Լիբանան ամառը եւ Սիրիայում ձմեռը, տասը եւ գրթություն եւ այլն։ Մասնագիտությամբ ծնողները ովքեր էին։ Մասնագիտությամբ իմ մամաս մասնագիտությամբ արաբերենի ուսուցիչ, ինքը սովորեցնում էր արաբերեն լեզուն եւ գիտեք, Սպիրկում ասենք հայը, որ ինքը սովորեցնում արաբերեն մի քիչ խոտիկ է, այսինքն որ մարդիկ ասում են դու հայ ես ու արաբերեն սովորեցնում ես, քանի որ արաբերենը շատ բարդ լեզու է եւ համարվում է աշխարհի 5-րդ բարդ լեզուն 2 միլիոն բառաբաշար բարերով ու ինքը այդ դեղ հասավ, որ ինքը կարողացավ սովորեցնել համալսարանում, դպրոցներում ու այսպես։ Իսկապես բարդ լեզու է։ Հա, իսկ իմ հայրիկը եղել է ավտոմեքենայի մասնակետ, ինչպես գիտենք, ընդհանրապես Սպիրկում սպառվում են դղամարդիկ այդպիսի արհեստներով, այո, ու այսպես։ Երբ եկավ այ հասունացման պահը, երբ դուք գիտակցում եք արդեն հայրենիքի գոյության մասին եւ ծնողները սկսեցին պատմել ձեզ Հայաստանի մասին։ Գիտեք ինչ, ես միշտ ասում եմ, որ հայրենիքը միշտ կա եւ միշտ կմնա եւ պիտի մնա մինչեւ հավիտյան։ Այսինքն, ասենք մանկությունից ես հիշում եմ, որ մենք տեսնում ենք Արարատը, Սարը եւ այլն։ Այստեղ որ հիմա չեք պատկերացնում, որ ես Զեյթունից որ այստեղ եկա, Արարատ Սարը տեսնում է եւ այդ զգացումը, ասենք մանկության մեջս ապրում է եւ մինչեւ հիմա եւ
չգիտեմ մինչև երբ։ Այսինքն մանկությունից մենք այդ տասավանդման կամ չասեմ տասավանդման, այլ մշակույթի մեջ ապրում ենք, որ Արարատ սարը հայրենիքը, հայերեն լեզուն շատ կարևոր է, պետք է պահպանես, պետք է սովորես։ Մենք երկում ենք հայորդիկ, որ միշտ կապրիք դուք հերուն, չմոռանաք մեր մայրենի լեզուն շատ կարևոր է։ Դե շատ մեծ դպավորություն է եւ ճիշտ ասած երազանքն էր, որ ես կամ այստեղ եւ շարունակեմ եւ անշուշտ սպառվեմ գրթությամբ։ Հաճախել եք Մխիթարյան միաբանության դպրոց, գիտեմ, որ գերազանցիկ եք եղել, նաեւ բավական այսպես ակտիվ աշակերտ եք եղել, սկաուտական շարքերում եւս ընդգրկված եք։ Այո, ես Մխիթարյան վարժարանը հիմա ինձ հաստատ լսում են իմ մեր վարդապետները, մեր ասենք ուսուցիչները, ես շատ երախտապարտ եմ իրենց գիտելիքներով, գիտեք ինչ, Մխիթարյան միապանությունը իրենց ունեն յուրահատուկ կրթությունը, որ կարելի ասեմ եւ կարելի արցանակրեմ, որ ուրիշ տեղ չեք տեսնում, քանի որ միան գրթություն չի, միան ուսում չի, այլ գայնքի փորձը ներկայացնում են այդ մարդիկ մեզի, գայնքի հարկանքը, ծնողքի հարկանքը, գայնքի էթիկան կարող ենք ասել, հա, այս ամեն ինչը ես դասավանդեցի Մխիթարյան միապանության եւ շատ ուրախ եմ, այո, կրավել եմ ես միշտ քերազանց ու ասենք միշտ առաջին դիրքը չէի տալիս եւ այսպեսի ասենք մանկության ժամանակ միշտ այդ ինչպես ասենք մրցակցության մեջ ենք այդ առաջին դիրքի մասին Այստեղ նշեմ, որ հետաքրքիր դեպք պատահեցավ Մխիթարյան միապանության օրերին, որ 9 տարեկանից ես միշտ ասում եմ, որ գայնքը հարցերով են, գայնքը հարցերի եւ պատասխանի միջև է։ Ուրեմն հարց ստացանք 9 տարեկանից լսարանում կամ դասարանում, երբ ուսուցիչը մեզ ասեց օրիորդ Ալինը, ես շատ հիշում եմ իրեն, ու ինձ ասեց ով կարող է հաղթահարել մարմինի լեզվի քրագանության բանավոր խոսքը եւ այլն, ինքը պիտի ստանա եւ ինքը պիտի հնարավորություն ունենա Հայաստան տեղափոխվելու եւ անցկացնելու 15 օր։ Ու այսպես 9 տարեկան լուրջ հարցի ասենք առաջ ես պետք է փորձեի ես ինքս որ քերազանց լինեի հայկական կամ հայերեն լեզվի շրջանակներում ու միանշանակ գրավեցի այդ դիրքը եւ ստացա այդ հնարավորությունը, որ կամ Հայաստան եւ դեսնեմ 15 օր, բայց ափսոս, որ առողջության խնդիրներով չկարողացա գալ եւ այդ հիշում եմ այդ դուխտը որ կա, ինձի ասում են հարկելի Հակոբ Մակդիս, որ դուք շնորհիվ այսպես, այս դուխտը բահբանվում է մինչեւ հիմա եւ ցավոք 9 տարեկանից չի տեսա Հայաստան, բայց ասեմ փոքր տարիներ անց 2016-ին եկաք Հայաստան։ Վերադառնալով մեր զրույցի առաջին հատվածին 12 տարեկան եք, երբ ստիպված եղաք դպրոցից դուրս գալ եւ անցնել աշխատանքի, ինչն էր պատճառը։ 12 տարեկանին չի, այլ 14։ 14, հա, 14։ Ճիշտ ասած 14 տարեկանին ես ընտանեկան խնդիրների, ասենք, պատճառներով չի կարողացա շարունակել դպրոցը եւ 3 տարի մոտավորապես ես զբաղվեցա հաշվապահությամբ։ Ես ճիշտ ասած մաթեմը շատ սիրում էի եւ արիթ եղա որ հաշվապահի հասնիկ մի հատ ստացա այդ ժամանակ պատրաստվեցա շորերով եւ այլն որ ավելի մեծ տարիք ցույց տամ եւ գնացի աշխատանքի թիմումի եւ ասես հաջողվեց այդ տարիքում տիրապետել շատ հետաքրքիր եւ կարծում եմ մեր վարպետները ինձ հիշում են դոնորենները այսինքն հիմա Գերմանիայում են ինքը բանը միջազգային կազմակերպություններ եւ գնացի եւ ներկայացի որ իբրև ես հաշվապահ ես եկել եմ այսպես եւ եկել եմ եւ անցես այո հա բայց անշուշտ ես մի քիչ շորերով եւ բան ցույց տվեցի, մի քիչ էթիկան օգտագործեցի մարմինի լեզուն, այդ ժամանակ արդեն սկսել էի այդ մասով կամ այդ ասենք բահով սպառվել ու գնացի ինտերվյուի կամ հարցազրույցի, ինչպես գիտենք, ու ասեցին լավ, պետք է փորձենք եկեք փորձենք։ Լավ, մեկ շաբաթ երկու շաբաթ եւ տեսան իմ մեջ այդ ասենք պատասխանատվությունը, պարտադրանությունը եւ ասենք այդ թվերի հետ աշխատանքը։ Բայց հաշվապահական ծրագրերին տիրապետում եք։ Այո։ Երբ եք հասցրել սովորել։ Դա էլ գախնիկը ու երկու ամսվա ասենք ընդհանուր ընդունվեցա որպես ընդհանուր հաշվապահ եւ փող տնօրեն այդ գազམ་ագրության տնօրենին անշուշտ քանի որ տիրապետում է լեզուներ ասենք եւ ասենք այդ արագ
սովորելը, քանի հիմա պիտի խոսենք ինքնազարգացմանը շատ կարևոր տերմին է մարդու գայնքում, եւ ընդհանուր հաշվով աշխատելով 3 տարի ու բահ եկավ, որ իմ էլի հարց հնչեց, լուրջ հարց ստացա, մի հատ կազմակերպության դնորեն մոտեցել էր մեր մոտ եւ տեսավ իմ աշխատանքը քրասենյակը եւ մտավ այս երիտասարդը ինչ է անում այստեղ, ոնց է աշխատում այսպես ակտիվ եւ այլն, եւ ինձ հարց տվեց, գներեք բարոն Հակոբ, դուք ինչ ուսանել եք։ Եվ այդ հարցին ես չի կարողացա պատասխանել։ Այդ հարցը մինչև հիմա ես զգում եմ եւ հիմա զգում եմ այդ հարցին զգացմունքները եւ որ դու հանդիպես այդ հարցին ու չունես պատասխանը ու չես կարող պատասխանել, ոչ թե չունես, այլ չես կարող ասես, որ ես չեմ ուսանել, բարձրապես ես ընդհանուր դնորեն առանց մասնագիտությամբ, բարձրապես գայնքի փորձ։ Եվ այդ հարցը արդեն փոխեց իմ գայնքը, ես աշխատանքի միջավայրում 2 տարի սովորելով առանց դպրոց հաճախելով, այսինքն իմ 12 դասարանը ընդունվեցա 2 տարի ուսման հետո Հալեբի համալսարան կենսաբանության ֆակուլտետ։ Որտեղից որտեղ։ Հա, ցեզ ասեմ։ Աշխատությունից դեպի կենսաբանություն։ Շատ լավ, հետաքրքիր հարցեր, գիտեք ինչ, Սիրիայում ինքը միավորների բահով շատ բարդ է, դու ընդունվես համալսարան։ Ասենք ուրիշ տարբերակ է, սիստեման ուրիշ է։ Ու երկրորդ հարցը, որ ես ունեցա հնարավորություն հաշվապահության ընդունվել, հաշվապահության ֆակուլտետ, բայց ինչի համար չթողեց շարունակեմ։ Ես ունեցա հնարավորություն, իմ ինքեր ասեց, որ արի մի հատ կենսաբանության ֆակուլտետ եւ մի հատ դասախոս ունենք Ֆրանսայից եկել է նոր ու մի հատ լսենք իրեն։ Եվ գնացի, ինքը գայնքի կենսաբանության դասախոս էր ու մի հատ մեզի շատ լավ գիշեմ այդ դասախոսության թեման բջիջների մասին էր։ Եվ այդ դասը ես ոնց լսեցի, ինչպես ներկայացուց, ոճը, ձևը, դասավանդման ամեն ասենք արդյունավետ այդ փաղադրիչները ցույց տալով մեզի բջիջը, բույսերի եւ այլն, ես այդ ժամանակ էլի փոխեցի, ասենք մասնակցություն ասեմ, կամ ասենք ոլորտը, ինչպես նշեցիք, եւ անցա կենսաբանություն, քանի որ իրոք այդ դասախոսը ինձ իմ վրա շատ մեծ դպավորություն թողել էր եւ ուզեցի շարունակել կենսաբանություն։ Համալսարանում լավագույն ուսանողներից մեկն էիք, ինչքան որ տեղեկացված եմ, նաեւ շարունակեցիք արդեն մագիստրատուրան բույսերի ոլորտում, այո, բույսերի ոլորտում ես անչափում աշխատությունը մոռացաք արդեն։ Մոռացա։ Եվ դա է հետաքրքիրը, որ գանքի, որ դու ջգուն լինես եւ հարմարվես ըստ ձեր ամեն միջավայրի։ Գիտեք ինչ, այստեղ ուզում եմ նշել Չարլզ Դարվինի դեսությունը, որ 1800 թվականներին ինքը ասում էր, որ մարդը ընդրություն, հա, բնական եւ կորզնական մարդը եթե չի կարող հարմարվել միջավայրում, ինքը չի կարող ապրել, ինքը չի կարող գոյատևել եւ այլն։ Ուրեմն ես կենսաբանության որոշեցի, որ շարունակեմ կենսաբանությունը եւ անշուշտ գրավեցի երկրորդ դիրքը համալսարանում, տան համալսարանում մեր համալսարանին անշուշտ աշակերտության կանագը 12000 ուսանող էինք։ Պատկերացրեք ինչքան հսկայական թիվ է 12000 ֆակուլտետ կենսաբանություն Հալեբի համալսարան ու այդ ուսանողներին արդեն վերջին 4 տարին մենք ես երկրորդ դիրքը գրավեցի ու հետո հնարավորություն ունեցա մագիստրատուրա ուսանեմ, քանի որ էլի ասեմ մագիստրատուրա ուսանելը ոչ մի անձի չի կարող շարունակել, քանի որ այնտեղ միավորներ կան, բարդ ընդրություններ եւ այլն ու անցա մագիստրատուրա բույսը, ինչի հենց բույսեր, քանի որ բույսերը ես ուսանեցի բույսերի փաղադրիչները կամ փաղադրությունները ազդեցում են մարդու մարմինին, այսինքն նյարդային համագարքի եւ այլն, այսպես ասենք թեղապույսեր կարող ենք ասել ու 2 տարի սպառվելուց հետո արդեն զուգահեռ այս աշխատում էի ուսուցիչ ու մի քանի հետաքրքիր բաներ հիմա կարծում կարող եք ես լսում եմ ձեզ եւ հասկացա որ այդ նպատակ որպես այսպես հա ճանապարհի չեք ունեցել, փորձել եք հարմարվել ըստ իրավիճակի։ Այո։ Ինչի համար, քանի որ ես նպատակը ինչ եմ, նպատակը ամեն օր ստեղծվում է Տիգրան ջան։ Մարդը նպատակ դնում է, ասենք 10 տարի, բայց վաղը գուզարտնես, դու ուրիշ նպատակ ունես։ Մեկ րոպե հետո դու ուրիշ նպատակ ունես։ Ոչ թե չեմ ասում կոնվորոշում։ Բայց յուրաքանչյուրս փորձում ենք մեզ համար մաքսիմում ծրագիր պատրաստել եւ փորձել այդ ծրագրով առաջնորդվել։ Ահա, ճիշտ է, բայց չեմ ասում ես շփոթմուն կամ չեմ ասում ուսանողական երազանքների մասին, պատանեկության երազանքների մասին, այ եղել է ձեզ մոտ։ Իհարկե եղել է եւ ասենք մի քանի երազանքներ կատարում եմ հիմա այս Հայաստանում ու մի քանի երազանքներ որ հենց հիմա կարելի է
ես քո հետ խոսում եմ, հիմա երազանքներ ստեղծվում է իմ մոտ եւ ցեզի գասեմ ինչ հիմա միանգամից ստեղծվավ իմ մտքում։ Հա, այս փորձը սիրեցի եւ ուզեցի, ասենք, ռադիո, հանրային ռադիոում այսպես մի հատ, ասենք, հաղորդավար եւ այլն, ճիշտ ասած, դուրս եկավ։ Հիմա ինչի համար ասում եմ մտքի երազանք կամ հենց այս բանին նպատակ մենք սովորում ենք NLP-ում, այսինքն NLZ-ում, նեյրոլեզաբանական ծրագրավորում, որ մարդը ստեղծագարար լինի եւ կամ ասենք միշտ այդ նպատակներով ապրի եւ միգուցե դու ունենաս նպատակ, բայց եթե չկատարվի դու կընթարկվես այդ համոզմունքների կամ այդ փաթսասական, հա, այդ բահերին, բայց եթե դու ջգուն լինես, ասես որ այս նպատակը չկատարվեց, լավ, ոչինչ, այսի փորձառություն է իմ համար, ես կանցնեմ երկրորդ նպատակից, ես կանցնեմ երրորդ նպատակից, ես կանցնեմ չորրորդ եւ այլն։ Այսինքն մարդը ջգուն պետք է լինի եւ ընդունի ցախողությունը, ես ցախողություն բառ չունեմ, այլ փորձառություն։ Այսինքն ընդունի ցախողությունը մարդկանց համար։ Ցախողումը ընդունի որպես փորձառություն։ Այո, փորձառություն։ Մենք ասում ենք, այո, անգլերենով there is no failure, only feedback։ Feedback այսինքն փորձառությունն է մարդու եւ մարդու գանքի փորձառությունն է։ Ինչպես գիտենք, մարդը դուք տեսնում եք մարդու հաջողության վերջին հանգրվանին, բայց մի հատ հետազոտեք, այդ մարդը ոնց հասել է այս հաջողությամբ, ցախողելով, փորձառություններով, գանքի դժվարությամբ եւ հասել է հաջողության։ Ինչպես ասում են, սխալների վրա սովորում են, չէ՞։ Ժողովուրդն է ասում։ Ճիշտ այդպես։ Ինչպես արդեն բարձեցինք, Հակոբը աշխատել է եւ հաշվապահ եւ զբաղվել է դերասանական արվեստով, մասնագիտությամբ կենսաբան է, ավարտել է Հալեպի պետական համալսարանը, այն դասախոսել է այնտեղ եւ 2016-ին ճանապարհը բերեց հայրենիք, այստեղ երկրորդ մագիստրատուրայի կրթությունը ստանալու, այո, Հակոբ։ Եվ ինչպես դուք եք նշում, տեսնելով Արարատը, ձեր կյանքում սկսվեց մի նոր պատմություն, նոր էջից նոր պատմություն, նոր երազանք եւ նոր նպատակներ, ճիշտ ասած, ուրեմն նոյեմբեր 26-ին 2016 հատկանշական է, որ բոլոր հայրենադարձները հստակ հիշում են ամիսը եւ օրը, երբ են առաջին անգամ հայտնել եւ ժամը երեկոյան ժամը 9-ին։ Նույնիսկ ժամը, ահա։ Երեկոյան ժամը 9:10 անց արդեն մեր օթանավով եկա։ Եվ առաջին զգացումը է վերջո, այն հայրենիքը, որ պետք է դեր դպրոցական տարիներին գայիք տեսնեիք, շահելով մրցույթը, բայց ինչ-ինչ պատճառներով չստացվեց։ Իմ զգացմունքները շատ խառն էին, բայց ես դեսա իմ զգացմունքները իմ բաբայի աչքերով եւ ինքը տեսավ Արարատը ու լացեց, այսինքն ծնողների հետ միասին որոշեցիք ու եկաք։ Այո, որոշեցինք որ կգանք, արդեն գիտեք ինչ, այդ երկրներում արդեն խառն էր վիճակը, Սիրիայում, Լիբանանում, այսինքն Լիբանանից էլ սկսել է այդպիսի, ասենք, անհանգստություն եւ որոշեցինք որ էլի հարցի դեմ եկանք, որ ինչ պետք է անենք, ոնց պետք է անենք եւ ոնց պետք է շարունակենք գանքը։ Գանքը միան ինչպես ասենք անուշ է գանքը եւ շատ սիրուն է գանքը, որ պետք է ապրես։ Լավ, ինչ պետք է անենք, պետք է գնանք Հայաստան եւ հայրենիք։ Շատ խառն զգացմունքներով էր, ուրախություն, դխրություն, ինչ անեմ, ինչ պետք է չանեմ, այնտեղ ոնց կարող եմ հաջողել։ Չնայած այդ բոլոր հարցականներին միևնույնն է վերցեցիք ճամփորդները եւ եկաք Հայաստան։ Այո, եւ ես կարող եմ ասել, որ միանշանակ շատ մարդիկ համացան չեմ, վերաթարց չեմ տեսնում, քանի որ մեր վերաթարցը կամ մեր ներգան եւ ապական տեսնում եմ Հայաստան, քանի որ դու հայ ես վերջում եւ դու ունես գտորմը Հայաստան եւ ինչի համար չաբրես, ինչի համար ընդեղ ալ դժվարություններ կա, Տիգրան, ըստեղ ալ ամեն օր դժվարություն, բայց ինչի համար այս դժվարությունները չաբրես հայրենիքում, ինչի համար դժվարությունները չի հանդիպես եւ չի լուծես կամ չի հաջողվես հենց հայրենիքում։ Եվ այդ նպատակի շուրջ դուք հոգեբանորեն արդեն պատրաստված հաղթահարելու դժվարությունները եկաք այստեղ եւ կարծում եմ նաեւ պատրաստ եք մտածելու հասկանալու թե ինչ եք դուք պատրաստ տալու հայրենիքին։ Այո, գիտեք ինչ, հայրենիքը քեզի չի տալիս հնարավորություններ։ Դու պետք է հայրենիքին հնարավորություններ տաս։ Հայրենիքը քեզի տալիս է քեդին, կամ ասենք այդ վայրը, որ դու այդ վայրին հնարավորություններ պիտի ստեղծես։ Հայրենիքին պետք է չփողոքենք, պետք է չասենք այստեղ վատ է, երգիր չի։ Ես այս նախատեսությունը միշտ լսել եմ։ Ասում եմ, չէ, դուք հնարավորություն դուք եք ստեղծելու։ Դուք եք ամեն մեկը պետք է շենացնի իր հասանելիք հողակտորը։ Ճիշտ այդպես։ Այո։
այսինքն այստեղ բան կա որ մենք հայրենիքը քանի որ սեփական ուժերով մենք ազատագրեցինք սեփական գամքերով սեփական ասենք նահատակներով արյունով եւ այլն ազատագրեցինք եւ պետք է պահպանենք եւ պետք է զարգացնենք ոչ թե փողոքներով այլ ասենք այստեղ լավ չի ետանք ուրիշտեղ եւ այլն ուրեմն յետկանք Այստեղ մենք տանն ենք ի վերջո ամենակարևոր միտքը որ հաճախ հնչում է նմանատիպ զրույցներում իմ սփյուռքահայ բարեկամների հետ ուրեմն 26 նոյեմբեր ինչպես նշեցինք Արարատսարը երբ որ տեսա ասեցի լավ ես արդեն հասա հայրենիք եւ գիտեք ինչ ամենահետաքրքիրը որ դու այդ 25 տարի կամ 26 տարի որ դու ապրում ես այդ մշակույթում, այդ պատմության, այդ երգերով, բանաստեղծություններով, Տանի Վարուժանով, Սարոյանով եւ այլն, այդ եւ ստեղ են Մաշտոցը տեսնում ես, Թանկարանը, Մադենաթարանը, Արարատսարը, ամեն ինչ իրական, ֆիզիկա կարող ես տուն տեսնել այդ ամեն ինչը։ Բրավո ծնողներին, ովքեր այլն ամեն ինչ որպեսզի պահպանեն հայ տեսակ, այո, շատ ճիշտ ասած երախտաբարդ եմ եւ կարծում եմ էսի ընտանեկան գրթությունը ավելի քան մշակույթի, քանի որ ընտանիքն ալ շատ մեծ դեր ունի մարդու կյանքում։ Դե կարող ես ապրել հայկական ընտանիքում, հայրենիքից հեռու, բայց դաստիարակվել մեկ այլ մշակույթի տարերով։ Համաձայն եմ, ուրեմն երբ որ դեղափոխվեցանք այստեղ, ուզեցի ես անշուշտ ամուսնացած դեղափոխվեցա եւ ուզեցի երկու բան կատարեմ, մեկ ուսանող դառնալ Հայաստանի պետական համալսարանում, ինչի համար ուսանող, հիմա գասեմ, երկրորդ պետք է երեխա ունենայի հենց Հայաստանում ծնյալ, այսինքն էսի նպատակ էր դա է վերջը, տեսնում եք, հա։ Այո, եւ աղջիկ ունեցա եւ շատ ուրախ եմ ճիշտ ասած, որ ստեղ երեխան մեծանալու է այստեղ իր ապագան կերտելու հայրենիքում։ Այո, միանշանակ ես չեմ ուզում գրտվի դրսից, կարող է ինքը դրսից ուսման եւ այլն ինքը կարող է ինքը փորձի ձեռք բերի, բայց գրթությունը ընտանեկան ես տեսնում եմ Հայաստանը իրականում ուրեմն ինչպես նշեցի Հայաստանի պետական ուսանող դարձա, ինչի համար, քանի որ ես 6 տարի փորձ ունեի դասավանդման Հալեբում եւ Սիրիայում Լիբանանում, բայց ինչի համար ուսանող, քանի որ այս էլ նպատակ էր, որ ես արևելահայերենի ավելի մոտիկ ճանաչեմ ուսանողների մտածելակերպը, մշակույթը, գիտեք, հա մշակույթը մի քիչ տարբերվում է, ասենք եւ ասենք ստեղի օրենքները կարող ենք ասել, դասավանդման, քանի որ ես գրթության սպառվում եմ, պետք է դառնամ ուսանող, հետո դառնամ դասախոս։ Տարբերությունները մեծ է, եթե համեմատենք Սիրիայի պետական համալսարանի եւ Հայաստանի պետական։ Իրականության այո, որտեղ դժվար քեշտ սովորելու։ Տեսեք, դժվար բան չի կա կայնքում։ Իմ մոտ դժվար բան չկա, բարձաբես դու պետք է նպատակ ունենաս եւ նպատակը իրականացնես, ոչ թե միան երազես, այլ երազը դարձնես իրական։ Հենց իրականի առաջին քայլը արդեն կսկսի քո ճանապարհը։ Հիմա երբ դու սկսես առաջին քայլով, դու հաստատ կհասնես վերջին քայլը եւ կհաղթես կամ կհասնես քո նպատակին։ Շատ մարդիկ ունեն երազներ, նպատակներ, բայց ասում են մենք սիրում ենք Հայաստան, բայց խնդրեմ եկեք, չեն կարող, քանի որ առաջին քայլը չունեն, իրականացնել չունեն եւ հենց դա է մեր նպատակը, որ իրականացնենք։ Հոգեպես պատրաստ չեն այստեղ բոլորիդ միասին հաղթահարելու դժվարությունները, դառնալու մեծ ընտանիքի մի մասնիկ, ասա շատ կարևոր է այդ գիտակցությունը։ Ու շատ մսենք դասավանդման առարկաներով եւ այլն, ես այստեղ երկրորդ մագիստրատուրա ավարտեցի, էլի կենսաբանության ֆակուլտետում, բայց կենսարեսուրսների կառավարում, այսինքն մի տարբեր ինքը մասնաճյուղ է կամ տարբեր ամբիոն կարող ենք ասել, ու ավելի ասենք մոդիկ զգացի ես ուսանողների հետ, մեր դասախոսների հետ եւ արդեն բահ եկա որ ավարտեցի մագիստրատուրան ու քերազանց անշուշտ շատ հետաքրքիր հետազոտություններ արեցինք համալսարանում։ Հակոբ, ինչ հաստրեցիք սիրել այ առաջին ժամանակահատվածում, ինչ է ձեզ գրավեց այստեղ հայրենիքում։ Ամեն ինչը Տիգրան ջան, քեզ ասեմ, ես մինչև հիմա երբ որ ասեն դու ինչ ես սիրում կամ ինչ ես պատկերացնում որ ասեմ ես այդ երկրին առավելությունները, թերությունները, վատությունը, փարությունը, ուրախությունը, դխրությունը պետք է ապրեմ, պետք է սիրեմ, պետք է հարմարվեմ եւ պետք է հաջողեմ։ Այսինքն դու չես կարող հաջողվել այդ միջավայրում, եթե բոլորը հաջողակ են։ Հաստատ չէ, պետք է լինի այնտեղ ցախողություն, պետք է լինի փորձառություն եւ այլն, որ դու հաջողես եւ այլն։ Այսինքն ուզում եմ ասել, որ այստեղ բան չի կա, որ չեմ սիրած, բայց բարձրապես կարող եմ ասել, կա բաներ, որ պետք է փոխենք, կա բաներ պետք է զարգացնենք, բայց ճիշտ ասած
ամեն օր նոր արև, ասում եմ այս խոսքը, նոր արև ապրում Հայաստանում, Երևանում, հբարդեմ ու հիմա արդեն շարունակում ենք։ Ես միշտ լսում եմ այ սփյուռքահայերին, հատկապես Սիրիայից Հայաստան տեղափոխվածներին, հետաքրքիր զգացում է ծնված չլինելով այստեղ, միևնույնն է նրանք զգում են հայրենիքի այդ մոգական ուժը համարելով իրենց տունը։ Յուրաքանչյուր հայ տունը իհարկե մեկն է, հայրենիքն է, անկախ նրանից թե որտեղ ես դու ծնվել։ Հակոբ, հայրենիքում հաստրեցիք նաև դասախոսել բուհերից մեկում։ Այո, եւ ընդամենը վերջերս մի քանի ամիս առաջ հիմնեցիք ձեր սեփական ուսումնական կենտրոնը, որ կրում է Big Mind անվանումը։ Ուրեմն նշեմ, որ անցած դասախոսության աշխատանքով եւ զանազան բուհերից դասավանդում եմ, վերջերս համագործակցում են Պետական կառավարման ակադեմիայի հետ, ոչ վերբալ հաղորդակցման դասախոս, կառավարիչ մարդկանց կամ ուսանողների, որ սովորում են կառավարման հմտություններ եւ այլն, ինչի համար Big Mind հիմնեցինք ուսումնական կենտրոնը, ճիշտ ասած 2019-ին կար այդ պրոյեկտը, բայց տաղավարը այշուշտ իրականացավ 2020 մայիս 20-ին, ինչի համար այդքան երկար դե աշխատանքի մասով չկարողացանք իրականացնել, ինչի համար Big Mind եւ ինչ է Big Mind-ը, ուսումնական կենտրոն է, որ մենք տալիս ենք եւ փորձում ենք օգնել մարդկանց ամենաարդյունավետ հմտությունները զարգացնեն 21-րդ դարում, որը հաղորդակցությունն է, ստրես կառավարում, էմոցիոնալ ինտելեկտ, առաջնորդություն եւ նեյրոլեզվաբանական ծրագրավորում, մեր թիմը, պրոֆեսիոնալ թիմը այդ ամեն ինչը բարտաճանաչ առաքելությունը տալիս է ուսանողներին եւ մասնագետներին եւ կարծում եմ, որ զուգահեռ որ դու սովորում ես ակադեմիական գրթությունը, ասենք մասնագիտության, դու պետք է զբաղվես ինքնազարգացման եւ ինչ համար ինքնազարգացման, մենք առաջ սովորում ենք ինքնաճանաչումը մարդուն, հետո մենք սովորում ենք ինքնազարգացում, հետո ապա ինքնակառավարում։ Շատ կարևոր է այս երեք տերմինները մարդու գայնքում, անշուշտ ինչի համար ոչ վերբալ հաղորդակցություն, ինչպես գիտենք, հաղորդակցման մեծամասնությունը մենք շփվում ենք եւ հաղորդակցում ենք ոչ վերբալ կոդիներով կամ ասենք նշաններով, ապա հիմա կորոնավիրուսի պատճառով թիմակները շատ բան թաքստում են, բայց ապա աչքերը շատ բաներ կարող են ասել, աչ կողմը եւ ցախ կողմ որ նայես, ինչ ուզում եմ ես փոխանցեմ, անշուշտ ցերքի շարժումները եւ ապա ինչ է տալիս այ ոչ վերբալ հաղորդակցման արվեստը մարդուն։ Մարդու դալիս ավելի ինքնավստահ ներկայացնի իր խոսքը համապատասխանաբար մարմինի լեզուով։ Ինչպես գիտենք, շատ մարդիկ խոսում են բարեր, բանավոր խոսքը եւ շատ ժամանակ չի համապատասխանում մարմինի լեզվի հետ եւ շատ բաներ ցույց տալի անգեղծություն, արհեստական խոսք եւ այլն եւ այլն։ Ինչպես տեսենք, մենք ավելի շատ տեսնում ենք քաղաքական կորզիչների մոտ եւ ես դա եմ սպառվում, որ քաղաքականությամբ պիտի սպառվեմ աբակայում եւ սա արդեն նոր է, պաստորեն։ Նոր է, չէ, հա, ես բացահայտում եմ։ Հաշապահությունից, դերասանական արվեստից հետո, կենսաբան լինելուց հետո, ոչ վերբալ հաղորդակցման մասնագետ, ես 5-րդ եմ արդեն նշмарում, իսկ ինչու հենց քաղաքականություն։ Գիտեք ինչ է, Դիկրան ջան, բոլորը իրար հետ գաբելը կամ շղթայացած։ Եվ մեկը մյուսից տարբեր։ Տարբեր չեն իրականում։ Եթե ես քեզ հիմա կարող եմ 5 րոպեով քեզ ամեն շղթայեմ եւ քեզ ասեմ գանքի մասերը, որ մարդուկ մասերը, որ ինքը պետք է գեսապանություն սովորի, այսինքն life science, պետք է սովորի գանքը ոնց ստեղծվեց, ոնց սկսանք, ոնց ամեն ինչը սկսեց ասկայնքում, պետք է իմանա այդ ամեն ինչը, հետո անցնենք հաղորդակցման մարդու շփումը, նյարդական համագարկը, էմոցիոնալները եւ այլն իմանա այդ ամեն ինչը, հետո անցնենք հաշվապահությունը, մաթեմը, մտքի դրամապանական վերլուծությունները եւ այլն ոնց է, ինչ է, ոնց է կատարվում այս ամեն ինչը։ Այսինքն կարող ենք կապել եւ վերջում քաղաքականությունը, քանի որ ճիշտ ասած ես ոչ վերբալ հետազոտությունը անում եմ քաղաքական կորզիչների մոտ, կարող եք տեսնել էջում, հիմա չասեմ, որ Էջում ավելի մասնակիտական կարող ենք հետազոտել ու այսինքն հաջորդ անգամ երբ հանդիպենք գուցե ձեզ ներկայացնենք արդյոք 10 տարի կամ 15 տարի հետո պատգամավոր, բայց հիմա չանշուշտ։ Հա։ Ինչ է ձեզ համար հաջողությունը եւ ինչ տվեց ձեզ այս 4 տարին գտնվելով այստեղ հայրենիքում։ Հաջողությունը դու պետք է նպատակներդ իրականացնես առաջին քայլով, հենց առաջին քայլը որ արեցիր, դու արդեն կլինես հաջողության առաջին կանգառը։
Հիմա ասի մեկ, երկրորդ հաջողությունը գալիս է փորձառությունից։ Մարդը չի կարող հաջողել մի անգամից, եւ մի անգամից ասել որ այս մարդը հաջող է։ Հաջողությունը ամեն օր գա եւ ամեն րոպե եւ ամեն վայրկյան։ Նույնպես փորձառությունները, ցավություն մենք չենք խոսում, քանի որ ցավությունը գոյություն ունի մեր կյանքում, բարձրապես բոլորը փորձառություն է։ Ես խորհուրդ տալիս եմ, որ հետևիր քո նպատակին, հետևիր քո հաջողության նոթային եւ միշտ հետաբնտի քո երազը, քանի որ երազը միշտ փոփոխվում է ամեն օր եւ ամեն րոպե։ Շատ օրինակներ կան, էսի նշեմ։ Իդեպ մեզ խոստացա կա երազանքներից մեկը բացահայտեք, նորովհետեւ շատ քիչ ժամանակ է մնացել։ Հա, երազանքներից մեջ բացահայտի, որ քաղաքական կորձիչ ուզում եմ լինեմ։ Շատ մարդիկ ասում են, որ պետք է լինես, դե նայենք ոնց է լինելու, ասեմ։ Երկրորդը ուզում եմ իմ ասպիրանտուրան շարունակեմ PhD-ին, որ ավելի ասենք ասենք ավելի ուսումնասիրես գիտությունը եւ այլն։ Հիմա ինչու ուզում եմ որ մարդիկ ինձ ասում են բազմազան գիտություններ եւ մասնագիտություններ, տեսեք գանգը շատ հետաքրքիր է որ բացահայտես ամեն ոլորտ եւ ամեն բան։ Ես չեմ ասում որ ես այսպիսի մասնակցություն, բարձրապես այս կյանքի հանգրվանին ես այսպիսի մասնակցությամբ զբաղվում եմ։ Ես չեմ ասում ես հաշվաբահ եմ, բարձրապես հաշվաբահը եղել է նախկին օրերին կամ երիտասարդ ժամանակ։ Հիմա ինչպես օրինակ Էլոն Մասկը, որ հիմա ինքը ֆիզիկոս է, բայց զբաղվում է բիզնեսով, կամ բժիշկը, որ զբաղվում է բիզնեսով, 2-3 մասնագիտությամբ, քանի որ միշտ ասում եմ հաջողություն մեկ մասնագիտությամբ չես կարող հաջողվել, պետք է ուսումնասիրես կյանքը զանազան ոլորտներում եւ շարունակես քո կյանքը բարձրաճանաչ եւ պատասխանատվությամբ։ Գեցեք, ես ինձ մնում են հաջողություններ մաղթել ձեզ, ձեր այս բազմազան ճանապարհին, աշխատանքային ճանապարհին, նաև ընտանեկան երջանկություն եւ շնորհակալ եմ իմ զրուցակիցը Հալեպահայ Հակոբ Մագդիսներ, ով 2016-ից տեղափոխվել ընտանյոք հանդերձ այստեղ հայրենիքում եւս մեկ անգամ հաջողություններ եմ մաղթում։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։